Հիմա անադառնանք մյուս ղախպի տղուն։ Տիգրան ավին, սա Տիգրան է։ Տիգրան արձականցան։ Էրեք էր թեսուր արդեն բան եմ արել, ոչմ խառնել եմ։ Այդ Facebook մտերա Տիգրան արձականցան։ Տեքստը դեմը գդրած, ելի-ելի կարդալով։ Ես այսօր անտարբեր թեմա եմ համարվում, շատ անտարբեր թեմա, որ խառնելով, ժժնելով, ավիրելով դիմումա հանրությանը եւ Արթան Ղուկասյանին քավառատիկոյ ասումա դոգի նման շունը ես ուղակի ստեղ խանել եմ ինչա գրե նսմացնումա մսերմացնա մեր եկեղեցուն նսմացնումա եկեղեցուն ուրեմն անգրագետ բոզի տղա ես քո հետ իշքան հայերեն խոսացի հումորով դու չհասկացար մերան կասելով դոկ նշանակումա դոկտոր գանդոնի բալա լսում են դոգի նման շանը Խաչում, թե ինչ եք հասկանում դրա կեղտոտ բառապաշարից։ Չի նշանակում շուն։ Ես չգիտեմ, դու ինչ կարգի քյալ ես, ես գիտեմ, որ դու բեսամ քյալ ես։ Դու այն տիպի քյալ ես, որ անգամ պիվի շիշը գլխի ջարդելուց, դու մնացել ես ոտի վրա կայնած։ Այդ տիպի դու քյալ ես, որովհետև ուղեղ նեմա, գանգդ բացել են, թքել են մեջը ու փակել են։ Այդ թուքը քո ուղեղն է։ Ես չգիտեմ ով է թքել, բայց ու ինչով է թքել։ Որտեվ կարան թքեն բերանով, կարան թքեն սեռական օրգանով։ Բայց ես հասկանում եմ, որ քո բենի մեջ թքել են սեռական օրգանով։ Սիրտդ խառնես աբազան։ Ինչի՞։ Առաջնակամ ես ես բոլոս։ Դու ես կուտորական մարդ այ մարդ։ Վայ։ Ռուզիկ, չեմ ու բես։ Աբազը ես խառնում։ Ահա։ Հա խալադենի գիմեջ դրած։ Վերևից աղջի։ Դու ձեր ու խալադենի չես բացը։ Հիմա այս բոզի տղեն, այս քավառա գյոթը, հելելա մտերա խոսումա Հայաստանից փախերա։ Փախացի մեկը։ Փախերես։ Խի ով Հայաստանից դուրս ապրեմ, փախերա։ Հա, գանդոն։ Կամ դոկ։ Նրանք ասելով դոկտոր։ Ի տարբերություն քեզ, ես ունեմ երկու կրթություն։ Եվ քո պես դիպլոմ չեմ առե, չեմ բերե կողի ընտրական հանձնաժողով կերս դիպլոմը, որ հետո Տիգրան Մուկուչյանը կոլորի կողի ворըս, ոնց արեցին քո դեպքում ու դատին։ Քյալ գանդոն բոզի տղա։ Էդ մեկ։ Նսմացնում ո եկեղեցին։ Մսերմացնա մեր եկեղեցուն։ Ինչ ա նշանակում նսմացնում ո։ Երևի ուզում ես ասես նսեմացնում, հա? Դու ու նսեմացնել բառը ու։ Երբ որ մենք իար հետ հանդիպենք, Տիգրան Արզականցյան, ես քեզ խոստանում եմ, որ մենք կհանդիպենք։ Ես քեզ ցույց կտամ, ինչ ա նշանակում նսմացնել։ Սրական ակտի ժամանակ։ Ես համոզված եմ, որ դու հեռու ես այդ բաներից, որովհետև դու մենակ հասկանում ես 4-4 գլգլ անել։ Ուժորշի բան։ Մնացած պրոցեդուրան Ես քեզ ծնկի բերելով ցույց կտամ, ոնց են դա անում։ Լիմոնով, հյութով, կիվիով նսմացված կաս։ Դու անգամ երևի չջոգիր ինչ ա նշանակում կիվիով, չէ՞։ Գանդոն։ Տգետ բոզի տղա։ Եկեղեցին։ Դու եկեղեցուն ու՞մ ի նկատի ունես Գարեգինի, որը քո՞պես նսմացնում ա աչուցաղ հավաքարարից բռնած։ Կճոյանին, որը 15 միլիոն դոլար նսմացրեց, դրեց մարդկանց միջումը, թե Ավենյան Տիգրանի հորը, այդ ռակովն ի՞նչ էր, հա, բանի, Արգիշտի հորը, որ կուսակրոն կահանա նսմացնում է Տիկին Լորային, հուս, ավ, ճճանակով, ֆուրաժի կրավատի վրա են, ձեր գեղերը։ Եկեղեցում ոչնչացնավ, վատ խոսքեր ասեն մեր կրոնի մասին էտա նսմացնել հա բոզի տղա էդ մեկ դալշը
գործ ինչ ասում գործարարի անունի հետ է խաղում դու ես գործարար մեր հայ գործարարների անունի հետ խաղան ո՞նչն է գործարար մենք քո գործարարությունը ցույց տուր ի՞նչ զավոդ եկալար մորմշ արի աշխատողներին դու սկի քո ախանիկների փողը չես տալը խլեշում ենք ես այ նս ի՞նչ նսմացված անձնավորություն ախար Արզականցյան Տիգրանին շատ մարդիկ չէին ճանաչում։ Ես ստիպված եմ ասեմ ով եմ ես։ Դու ես գործարար, հա՞։ Դաշը հայտնի մարդկանց անուն պղտորում բարեգործություններ ես անում եւ այլն։ Մեր հայտնի տաղանդավոր մարդկանց անունի հետ խաղան։ Դու ես հայտնի մարդ։ Դու հայտի տգետ Գանդոն ես, ի՞նչն է հայտնի մարդ։ Նսմացնը մեր անդունդը ինձ աճել եմ մական քո լանը հայտնի մարդ հլա նախատկոս է ալամաշխար քո վրա գժում այդ տա ասումա մթում ես պետությանը պարտքեմ հարգելի ժողովուրդ նախ ես խնդրում եմ տեղադրել Telegram կանալ ԴՀԿ-ի որոշումը որը ես հատուկ դատալեքսիցան է եւ տեղադրել եմ հարգելի ժողովուրդ այս մարդն ինքան անգրագետ տա Ինքան բութ տավարի ցավ է որ դաժե չգիտի որ գողությունի դատալեք սկայք որ ընդամենը տավարի ցավ մտնում ես դատալեք սկայք խփում ես Տիգրան Արզականցյան ու քո մասին տեղեկությունը վերեմ ա թե դու ինչեր ես պարտք ում ես պարտք ու ինչքան ես պարտք գումարած դրան քո ի՞նչն ա գործարար եթե դատալեքսով դու գնում ես սնանք Ու այսօր ասում են Արզականցյանը բանկերին պարտքա տարբեր մարդկանց գումարա պարտք։ Այլ մի հատ փաստաթղթով ցույց տի, ասա ապացուցակամ դու ով ես, զանգին բանկիրները ասեցին, ասենց հարցեր բարձրացրեցին։ Սնանկության process-ը սկսել, այդ եմ ուզում հասկանալ։ Բայց հետո գործարար ես, ո՞նց ես սնանկ։ Կամ ասեմ 15 միլիոն դոլար ինգես հաճելի մարդ, նվիրել եմ բանակին։ Ես հատուկ 15 միլիոն դոլար ես փոխանցեցի մեր բանակին, որ մնացած խոշոր ընկերությունների տերերը, խոշոր բիզնեսմենները օրինակ վերցնեին։ Բայց մի հատ ինձ բացատրեք։ Ես իհարկե Տիգրան Արզականցյանի չափ խելքով մարդ չեմ, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ, եթե այս մարդը սկսել է սնանկացման process ԴՀԿ-ով ակտերի փողը չի վճարը միլիարդավոր դրամներա պարտ բանկերին գրածա դատա լեքսումա գրած խոբ ես իմ ворոշ ես հա անգրագետ բոզի տղա ես հոմագրագետ չեմ ո՞նց է մարդը 15 միլիոն դոլար նվիրել բանակին սուրեն պապիկյան եթե քեզ 15 միլիոն դոլար փող են տվել նվեր բանակին բայց մարդուն դու մի հատ մեդալ քի՞ չես տալու տա գիտության մեդալ կամ եթե այս մարդը 15 միլիոն է տալիս սրա սնանկը ո՞րն է Ես ինչ կեղծ սնանկության process-ը սկսված, հաճելի մարդ։ Հա? Այսինքն մի հատ անգրագետ, կրթություն չունեցող, ղախպի տղա, մալը տամը որ ալամ աշխարհին գցելով մալագալը, գումարած դրան, ասում է 15 միլիոն դոլար բանակին փող են նվիրաբերել, հա? Ու դրան գումարած, ուզում է ճանաչվի սնանկ։ Սենց ես էլ եմ ուզում հասկանալ։ Կամ որ այդքան բարերար ես, ո՞ր է քո բարերարությունը։ Կյանքումս ինչքան ես աշխատել եմ, ինչ վաստակել եմ, ներդրել եմ, իմ հիմնադրամով ինչ կարացել եմ արել եմ։ Ես ինչքան բարեգործություններ կա արել եմ իմ կյանքում։ Հա՞։ Հարց եմ տալի քեզ։ Քո աշխատողները, քո ախանիկներից է բռնած, տգետ Գանդոն, զանգան բողոքում են, որ դու անց գցել ես։ Հարգելի հայրենակիցներ, ես ինչ անում եմ, մեր ազգի համար եմ անում, մեր պետության համար, մեր ժողովրդի համար։ Ուրեմն, հա, մյուսը, հեսա, ասում է թուրքերի կողմից վճարվող, որ հատուկ թուրքական ծրագիր է ինքը կատարում, ու ինչքան կեղտոտ Ծրագիր դրեր են դեմը դու կատարում ես այսօր ադրբեջանցիները վճարում են դու խաչում ես Արգիշտ
դու նստած սա հանրապետությունը դաշնակցությունով, ընդդիմությունով, սպայքով, դաժե քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ Սասուն Միքայելյանով, բոլորով ընկած Վարդան Ղուկասյանին ուզում ես ներգրավես որպես մեղադրալ։ Բայց քո վերաբերյալ հաղորդում չես ներկայացնում, քո կնոջ վերաբերյալ չես ներկայացնում, քեզ դուժող չես ուզում ճանաչես, ճիշտ է։ Ուզում ես Սասուն Միքայելյան սպայ կա, դաշնակ, սիրուշո, իշխան, էլով կար ընդեղ եւ այլն։ Բոլորին ներգրավել։ Բացի քեզնից։ Տիգրան Արզականցյանը, Պաունաբազա, անում է հետարքիր հայտարարություն։ Ասում է Վարդան Ղուկասյանը, դոգը ֆինանսավորվում է Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Հավականին դուք մեղադրանք։ Ես պահանջում եմ, որ դուք իսկ հայտարարության հիման վրա Տիգրան Արզականցյանին հրավիրեք դադախազություն կամ ԱԱՑ-ը, դուք դնեք դեմը, ասեք դեմը գրի հիմքերը։ Թող ապացույցները ներկայացնի։ Եթե Տիգրան Արզականցյանը ներկայացնում է ապացույց, որ Վարդան Ղուկասյանը ստանալ է ֆինանսավորում Ադրբեջանից եւ Թուրքիայից, ես ինքս իմ ձեռով հլմեմ կամ Հայաստան հանձնվեմ քեզ։ Հենց այլոպորտից։ Ասեմ, դեին վրա դրեք պետական դավաճանության հոդված։ Չնայած ես Հայաստանի Հանրապետության հետ ոչ մի բան չունեմ, բայց եւ այնպես, հարց չկա, գալեմ։ Բական չեք ես անգրագետ բոզի տղուն։ Ույանման անգրագետն է տակամտե բան են գրել կոմենտարիաներ. Վաո! Ես ինչ։ Օգո, Վարդան Ղուկասյան Թուրքիայից փող ստանալ։ Հիանալի միտք։ Արգիշտ կա չի։ Կա չի Տիգրան Արզականցյանին ասա գրի։ Թոնստի գրի։ Տենանք էլ ինչ հիմքերա ներկայացնում։ Միգուցե ես մարդ իրոք մի բան գիտի, որ մենք չգիտենք, այս բոզի տղան։ Իա ագարկա կնգա հետ բանը միասին։ Ասնենք առաջ։ Ասմա լավ բան կարաս անես։ Ոնց են իրանց են թանգարժեք ժամանակը։ Իրանք տրամադրում այդ էֆիրներ։ Մի օր լավ բան խոսա, լավ բան արա, դու կարաս լավ բան անես։ Տիգրան Արզականցյան, քյալ բոզի տղա, ուզում եմ թվարկեմ մի քանի լավ բան։ Աղավնոյի, Բելձորի տունը վառած քաղաքացիներին տուն տալը, այսինքն նախ պրովոկացիա անել, որ մարդիկ տները վառեն, հետո տուն տալը, մեկ։ Սուրմալուի Զոհերին փոխհատուցում տալը, երկու։ Արմեն Ջիգախանյանի գերեզմանը 3, Կարեն Դեմիրճյանի քարը 4, 27 միլիոն դոլարի գողությունը ՊՆ-ի բյուջեից 5, շարունակեն։ Բավականին մեկը մեկի հետևից քերական հաղորդումներ 7, 8-ը շարունակ։ Դու ինչ ես արել։ Ղախպի տղա։ Անցնենք առաջ։ Մի ռոպե ստեղելի բանագրեմ։ Ես ուզում եմ քեզ մի բան հիշեցնեմ։ Մոսկվա, մի քանի տարի առաջ, կազինոներից մեկում Արամ Չոյենք, Արամ Չոյենք, Նեմեցի կազինոյում, ինչ են արել քո հետ, հարց եմ տալի քեզ, ինչ ձև են քեզ ծսրել, պիվի շիշը գլխի ջարդելով, սամասուն անելով, Նեմեց ռուբլին ծսնի նաֆարիդ, ինչի համար, հարց, այո, փող չտալու։ Անցած հաղորդման ժամանակ մենք զանգարեցինք Բախտագուշակ Անիին։ Հիմա էլ գուշակներին ես հավաքում մոտդ։ Գուշակներ ասում են, «Էս ճակատագիր էս մարդը չի ունենա»։ Բախտագուշակ Անին ասեց, որ ինչ-որ մի հոգի քեզ անընդհատ պահան, պահպանում է, եւ այլն, ես էլ ասի, ինչ հոգի դեզնի, ես մտածեցի մայրը տա։ Ասեց, ոչ, մայրը չի, ուրիշ հոգի է, մահացած մարդ է։ Մենք իհարկե չհասկացանք, ու մասին է գնում խոսքը, ամենից ես չհասկացա, ու մասին է գնում խոսքը։ Հետո մի բարի անձնավորություն ասեց պարոն Ղուկասյան, հետո եթերից հետո, այդ մահացած անձնավորությունը, որ ասեց Գուշակ Անին, Տիգրան Արզականցյանի եղբայրն է, ով շատ նման է եղել իրան։ Եվ Տիգրան Արզականցյանի եղբորը խփել են իր պատճառով։
այսինքն սպանել են։ Դու են կարգի կցող բոզի տղա ես, որ քո պատճառով սպանել են քո աղբորը, նմանեցնելով քեզ, վիժվածք։ Ես մինչև այդ անդադար բանով էի մոտենում, հումորով, բայց գացի, որ դու ինչ-որ զորով-զորով ստիպում ես, որ ես Վարդաշենում դատապարտյալ արեշցի խճոյին, ում ծնունդն է այսօր, ղրգեմ կնգածս ցնելու։ Այդ կոյդ դու խոսում ենք, մենք խոսում ենք, այդ ակնոցները աշկերին դրա։ Ես ուզում եմ զբաղվել քարակականությամբ ու լինել օգտակար մարդ։ Դատապարտյալ խճոն կնգածս ցնի, բոզի տղա։ Ինչքան պիտի մարդ տականք լինի, դու քեզ դու ո՞նց ես ապրում երկիր մոլորակի վրա։ Դու ո՞նց ես ես օդը շնչում, երբ որ քո պատճառով սպանել են քո աղբորը։ Վիժվածք, ես չգիտեի, Աբազյան։ Չգիտեի։ Այդ մարդն ասեց, ասեց այդ հոգին, որ պահամա, Էրազագալի եւ այլն աղբերն ա։ Ու ամենահետաքրքիրը պատմեցին մադամ Ռոտենբերգի եւ ես ծլիկ ծծողի հանդիպումը աերոպորտում, որ պատահաբար հանդիպել են օդանավակայանում, սա եկել է Հայաստան, նա ես որ մի կրող ուսեր ցավի մեջ ա եկել, այն ագարկ են եսին ուրա ուզեցե թռնել, եւ հանգարց աերոպորտում հանդիպել են իրար, խայասքներն հանդիպեցին։ Ստեղ մի հատ լավ երգ կա, մի րոպե, մի վարկյան, ուրա։ Այս երկի տակ էլ հանդիպել են։ Ու ինչ ա եղել։ Այս Տիգրան Արզակալցյան տեսել ա Ռոտենբերգ։ Զաձեժկա ռեյսի վախտ։ Ռիգա Մոսկվա։ Տեսել են, զրուցել են, սիրահարվել են։ Դրանից հետո Տիգին Ռոտենբերգ թռել ա։ Բայց Տիգրան Արզականցյան ասել ա չէ, եպ իտե թամ սրա հետևից։ Գնաց է տոմսերը փոխելա ու հետևից թռելա մադամ Ռոտենբերգի։ Ու թռել են, թռել են, պրծել են, ընդեյարը չխտես են, գլգլա անել են, ինչ ասես արել են, հետո հետ են վերադարձել։ Սկվոս աբլակա հետ վերադառնալուց հետո էտա ոչ թե մադամ, այլ գասպազին Ռոտենբերգի ախրանան դիմավորել այս երկու չատլախների աերոպորտում։ Ու բերման էր ենթարկե արդեն միստր Ռոտենբերգի մոտ։ Եվ ինչ արեմ միստր Ռոտենբերգը։ Միստր Ռոտենբերգը ծսրել ա Տիգրան Արձականցանին, ծսրել ա մադամ Ռոտենբերգին, մադամ Ռոտենբերգին զրկել ա, ասենք բաժանվել են եւ մայրական իրավունք եւ այլն, ու ինչ մի բարի միստր Ռոտենբերգ, ասենք ոնց էր ասում Տիգրան Արձականցյանը, իմ կնոջ ամուսինը պարտադրելա, որ իա կնոջ ամուսինը պարտադրելա, որ ընկեր Արձականցյանն ամուսնանա մադամ Ռոտենբերգի հետ, ու ասելա դե հիմա հելեք երկու բոզի տեղեկով ստեղի սիկտիրել եք, Ռիգա Մոսկվա են խաղցրել երկու հաղպի տղա։ Բայց ամեն հետաքրքիրը նայա, ես նույնպես եմ գնում, ես դա չգիտեի, որ քո նման վիժվածքի պատճառով սպանել են քո սեփական աղբորը, քյալ բոզի տղա։ Իսկ ձեզ հաճելի մարդ, խնդրում եմ, մտեք դատալեքս նայեք, ոնց ա ստացվում, որ սնանկացող մարդը, սնանկ ճանաչվող մարդը 15 միլիոն դոլար նվիրաբերում ա բանակին, եւ ինչքանով ա դա ճիշտ։ Եթե նվիրաբերել ա, մոլոդեց, բայց դեպքում ինչ ա սնանկ։ Իսկ եթե չեն վերաբերել խափմա, եւ դրա եւ նրա եւ մյուսի համար դատախազությունը պիտի ծածցնի, քալարա դատախազությունը։ Զբաղվեք։ Նսմացնը մո։ Անգրագետ բոզի տղա։ Դու հասկանում ես, որ դու մի օր ընկնես իմ ձեռը, ես քեզ կանեմ։ Հիմիկվանից եմ ասում, ես պատվեր տվող չեմ։ Ասում բար ֆիզիկականն էլ ա տեղս, իմացի։ Եմ ակա դու ին ձարը ընկնես, դա զյաքյոխյատին չոկոնեմ։
տրոսիկս պիտի լվազ, ղախ պիտ տղադոլը խաբար չես։